Արցախում երկար ուղի թերթերը հացի փռերի դիմաց չեն դադարում։ Մանկասայլակներով, ձեռնափայտով բնակիչները երկուական հաց գնելու համար ժամերով հերթ են կանգնում։ Հերթերը չխախտելու համար էլ տարբեր մեթոդներ են մշակել՝ բանավոր ու գրավոր։ Կես կատակ, կես լուրջ, ամենաճիշտը գրավորն է, ասում են, ու թուղթ չգտնելու դեպքում միմյանց ձեռքերին գրում։ Ես 109-ի մարդ եմ։ Լուստանել իմանումս գիտ թագումը կարել էր պրոստի կաղնալ, գիտով է այդ երոտ մարդում կաղնալ։ Հերթերը տարիք հիվանդություն չեն հարցնում։ Երեխաներին տանը հիվանդ մեծահասակներն են սպասում, մեծահասակներին էլ փոքրերը, որ դուռը ճռալուն պես ձեռքի պայուսակին են նայում։ Ես 10 ուտի երեխա, ես ամուսինս, ձերկո հաշվանդամ երեխա ունեմ, եկ ամհացի հերթում, երկո հատ հաց եմ տալիս, ում պիտի տակամ, գիտեմ, ինչ պիտի անեմ, չգիտեմ, ոչ ալիր կա, ոչ ձեր կա, ոչ պես ուր կա, ես չգիտեմ ոչ ոչ, ոչ է ես ոչ սպանել։ Ստացած կնելում, եկացին ուղացին ոչ է դնում բնակացած։ Վիճակ երջում բնակենալ։ Ես ու տարածքն եմ։ Հա, ասել բնստիկ տաքրիշ Առաջիկա 2-3 օրերին որոշակիորեն կրճատվելու է հացի արտադրանքի ծավալը, ցորենից ալյուր ստանալու գործընթացի դանդաղ ընթացքի պատճառով։ Հայտնում են գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամից ու հավելում. հաց լինելու է, խուճապի մատնվելու կարիք չկա։ Ժամ առ ժամ երկարող հերթերում զվարճալի պատմությունների, կռիվների կողքին ուշագնացության դեպքեր են լինում։ Դատարկացամանն ու տաք հացի բույր նորվա ընթացքում արդեն երկրորդ անգամ են 27-ամյա հղի կնոջը հերթ կանգնելու բերում։ Երկրորդ փորձից հաջողած երկու հացը ձեռքին տուն է վազում 4 տարեկան փոքրիկի մոտ։ Պարտադրված զբոսնել, հերթ կանգնել, ամեն նկարահանողի հետ վիճել, բայց երկու հաց ստանալուց հետո կիսագող վիճակում տուն վերադառնալու հուսալ որ հաջորդ գնումը հնարավոր կլինի առանց հերթի անել։ Անի Աբաղյան, ABC Մեդիայի համար։